1962 թվականի մարտի 15-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսում ելույթի ժամանակ նախագահ Ջոն Քենեդին պատմության մեջ առաջին անգամ պաշտոնապես անդրադարձավ քաղաքացու իբրև սպառողի իրավունքներին։ Արդյունքում ծնվեց մի փաստաթուղթ, որով ամրագրվում էին սպառողի 4 հիմնական իրավունքները։ Ավելի ուշ սրանց գումարվեց միջազգային հանրության հավանությանն արժանացած ևս 4 իրավունք. անվտանգության իրավունք, ընտրության իրավունք, տեղեկատվություն ստանալու իրավունք, լսված լինելու իրավունք, վնասների փոխհատուցման իրավունք, սպառողական կրթության իրավունք, հիմնական կարիքները բավարարելու իրավունք, առողջ միջավայրի իրավունք։ Մարտի 15-ը նշվում է որպես սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օր։ Սպառողների իրավունքները իրենց տեղն են գտել նաև մեր օրյա օրենսդրական համակարգում։ Սպառողների և արտադրողների միջև ապրանքների վաճառքի ժամանակ ծագող հարաբերությունները կարգավորվում են սպառողների իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Օրենքի 6-րդ հոդվածի համաձայն սննդամթերքի, օծանելիքի, կոսմետիկական ապրանքների, դեղորայքի, դեղամիջոցների և նման այլ ապրանքների համար արտադրողը պարտավոր է սահմանել այնպիսի պիտանելիության ժամկետ, որի ավարտից հետո ապրանքն իր նշանակությամբ օգտագործման համար պիտանի չէ։ Արգելվում է ապրանքների վաճառքը սահմանված պիտանելիության ժամկետի ավարտից հետո։ Օրենքի 23-րդ հոդվածի համաձայն սպառողն իրավունք ունի փոխարինել պատշաճ որակի ոչ պարենային ապրանքը, նմանօրինակ ապրանքով այն վաճառողի մոտ, ումից ձեռք է բերել ապրանքը, կամ վաճառողի կողմից հայտարարած այլ վայրում, եթե նշված ապրանքը հարմար չէ ձևով, եզրաչափքերով, գույնով, չափով կամ այլ պատճառներով չի կարող օգտագործվել սպառողի կողմից իր նշանակությամբ։ Բացառությամբ կառավարության սահմանած անվանացանկով ապրանքների 14 օրվա ընթացքում չաշված գնման օրը, եթե վաճառողն ավելի երկար ժամկետ չի հայտարարել։ Եթե սպառողի վաճառողին դիմելու օրը վաճառքում նմանօրինակ ապրանքը բացակայում է, ապա սպառողն իրավունք ունի իր ընտրությամբ լուծել առու վաճառքի պայմանագիրը և պահանջել հետ վերադարձնելու նշված ապրանքի համար վճարված գումարը, կամ փոխարինել այն նմանօրինակ ապրանքով վաճառքում համապատասխան ապրանքի առաջին իսկ ստացման դեպքում։ Օրենքի 19-րդ հոդվածի համաձայն սպառողի կողմից ապրանքի թերությունների հայտնաբերման և այդպիսի ապրանքի փոխարինման պահանջ ներկայացնելու դեպքում վաճառողը կամ կոմիսիոները պարտավորվում է փոխարինել այդպիսի ապրանքը նշված պահանջի ներկայացման օրից 7-օրյա ժամկետում։ Իսկ վաճառողի կամ կոմիսիոների կողմից այդպիսի ապրանքի որակի լրացուցիչ ստուգման անհրաժեշտության դեպքում նշված պահանջի ներկայացման օրից 20 օրվա ընթացքում։ Ոչ պատշաճ որակի ապրանքը պետք է փոխարինվի նոր ապրանքով, այսինքն չօգտագործված ապրանքով։ Ապրանքի փոխարինման դեպքում երաշխիքային ժամկետը հաշվարկվում է նորից ապրանքը սպառողին հանձնելու օրից սկսած։ Հայաստանում ապրանքների անվտանգության ապահովման նպատակով ապրանքների որակի և անվտանգության պահանջների վերահսկողությունն իրականացնում է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարությունը կից շուկայի և սպառողների շահերի պաշտպանության պետական տեսչությունը։